Հերթական գողության դեպք և հերթական բացահայտում։ Այս անգամ հանցանք կատարած անձը գողացել էր ավտոմեքենայի պահեստային անվադողի պաշտպանիչը, քաղաքացուն պատճառելով 4000 եվրոյի վնաս։ Արաբկիր բաժնի համայնքային ծառայողների ջանքերով հանցանք կատարած անձը ձերբակալվել է։ Համայնքային ոստիկանության Արաբկիրի բաժին մայիսի 31-ին ահազանգ ստացվեց։ Հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ գիշերը գողացել են իր Mercedes մակնիշի ավտոմեքենայի պահեստային անվադողի պաշտպանիչը, պատճառելով 4000 եվրոյի վնաս։ Սույն թվականի մայիսի 31-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում էր ստացվել այն մասին, որ անհայտ քաղաքացին գողացել է Լեպկինի փողոցի առաջին հասցեում կայանված Mercedes մակնիշի պահեստային անվադողի պլաստմասե պաշտպանիչը։ Համայնքային ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողների օպերատիվ հետախուզական միջոցառումները արդյունք տվեցին օրեր անց։ Պարզվեց, որ գողությունը կատարել է 30-ամյա մի երիտասարդ։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում օպերատիվ տեղեկություններ ձեռք բերվեցին, որ նշված գողությունը կատարել է 30-ամյա մի տղամարդ, ով սույն թվականի հունիսի 4-ին հայտնաբերվեց Շենգավիթ վարչական շրջանի Նորագավիթ 10 փողոցից և ներկայացվեց ոստիկանության Արաբկիրի բաժնին, որտեղ էլ խոստովանեց կատարվածը։ Ենթադրյալ հանցանք կատարած անձը ներկայացվել է տարածքային նախաքննական մարմին։ Նշված անձը և կազմված փաստաթղթերը ներկայացվեցին տարածքային քննչական բաժին, որտեղ էլ տվեց համապատասխան ցուցմունք կատարվածի վերաբերյալ։ Դեպքի մանրամասները նախաքննությամբ պարզվում են։